Բարև ձեզ, ես Սոֆիա Կարապետյանն եմ, Brand Leader ընկերության կոմերցիոն տնօրենը։ Մեր ընկերությունում այս տարվա հունիսի 30-ից մինչ նոյեմբերի 4-ը իրականացվել է հարկային ստուգում, ինչի արդյունքում հարկային մարմինը արձանագրել է բոլորովին անհիմն, արձանագրել է շուրջ 621 միլիոն դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն իրականացնել նկատմամբ, որի արդյունքում մենք լինելով բոլորովին անելանելի իրավիճակում դիմել ենք աուդիտորների պալատի նախագահ պարոն Սարգսյանին, որպեսզի վերջինս պաշտպանի մեր շահերը, մանրամասները ստուգման հետ կապված այդ առաջադրված անհիմն շուրջ 6 ամիս ստուգումը իրականացվել է։ Մինչ այդ ավելի փոքր վիճակում եք, հա, մինչ այդ իրականում ստուգումները ամեն տարի էլ ամենամյա ստուգումներ անցնում ենք, բայց այս անգամ, то есть մեր հերթական բյուջեի ստուգման արդյունքում մեզ առաջադրում են լրացուցիչ 621 միլիոն դրամի հարկային պարտավորություն, որը բոլորովին անհիմն է։ Ստուգման հետ կապված մանրամասները կխնդրեմ ներկայացնի պարոն Սարգսյանը։ Շնորհակալություն, ուրեմն հետևյալ ֆորմատը խնդրեմ ընտրենք, նախ ներկայացնենք ընկերությունը ինչպիսի ընկերություն է, ինչպիսի համբավ ունի եւ բիզնես շարքում, ինչով է զբաղվում եւ ինչ խնդրի առաջ է կանգնել ընկերությունը ու հետագայում նաեւ ընկերության խնդիրը, որ պրոյեկտենք Հայաստանի բիզնես դաշտի վրա, ինչ վտանգավոր հետևանքների է սա հանգեցնելու։ Brand Leader ընկերությունը հանդիսանում է 2020 թվականի ուրեմն խոշոր հարկատուների ցանկում 196-րդ խոշոր հարկատուն է 918 միլիոն դրամ վճարած հարկերով։ Ընկերությունն ունի 323 աշխատակից, միջինը 130,000 դրամ ամսական միջին աշխատավարձով։ Ընկերությունում 2015, 16, 2017 եւ 18 թվականներին անց է կացվել համալիր հարկային ստուգում։ Սա այն ստուգումն է, որ հարկային մարմինը իրականացնում է բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգում եւ որի ընթացքում լրացուցիչ հարկային պարտավորություն չի առաջադրվել։ Ասել է թե զրոյական տեղեկանք է գրվել։ Սա հիմնավորումն է այն բանի, որ Brand Leader ընկերությունը համարում է բարեխիղճ եւ ազնիվ հարկատու եւ դա, այսպես ասած, կնքվել է հարկային մարմինների կողմից, իրենց իսկ կողմից 15, 16, 17 եւ 18 թվականներին նորից եմ կրկնում ստուգման ակտով, որով լրացուցիչ հարկային պարտավորություն չի առաջադրվել։ Ընկերության համախառն շահույթը, այսինքն իրացումից հասույթ եւ ինքնարժեք, վաճառքի ինքնարժեք տարբերությունը հարաբերակցություն մոտավորապես լինում է 23-ից մինչև 29% շահութաբերությունը եւ ըստ տարիների կապված բազմաթիվ կոմպոնենտներից ինքը կարող է մի քանի տոկոսի տարբերություն տալ։ Օրինակ 2015 թվականին 27% է ունեցել շահութաբերություն, 16-ին 24, 19-20 թվականներ, որոնք որ ստուգման ժամանակահատվածն է, համապատասխանաբար 23 եւ 26% շահութաբերություն է ունեցել։ Այսինքն շահութաբերության փոփոխությունը չի ենթարկվել, սա է խնդիրը։ Այսինքն այն տարեթվերը 15, 16, 17 եւ 18, որոնք ստուգման են ենթարկվել, որոնք նույն շահութաբերությունն են արձանագրել եւ որևէ խախտում չի եղել, այժմ շահութաբերությունը մի բան էլ ավելացել է, բայց որոշել են, որ ընկերությունը այնուամենայնիվ աշխատում է խախտումով։ Գումարած Brand Leader ընկերության որպես բնութագրիչ եւս մեկ կարևոր հանգամանք հայտնեմ, ընկերությունները առաջիններից էր Հայաստանում, որ իր վրա վերցրեց պետական վերահսկողական ֆունկցիա։ Ժամանակին կհիշեք, որ գոյություն ուներ առանց փաստաթղթի վաճառք, սև շրջանառություն եւ այլն։ Ընկերությունը այն եզակիներից էր, որ արգելեց առանց փաստաթղթի վաճառքը եւ ստիպում էր անբարեխիղճ հարկատուներին, որպեսզի փաստաթղթով ձեռք բերում անեն եւ դրանց սպիտակ դաշտ։ Այսինքն պետական ապարատը մարմինները չէին աշխատում, ընկերությունը պետական չաշխատող համակարգի փոխարեն աշխատում էր եւ որոշում կայացրեցին, որ այսօր պետք է ընկերությանը ստուգանեն։ Սա ընկերության մասին հիմա ես ներկայացնեմ, թե ինչ է տեղի ունեցել։ 26/09/21 թվականին պետական եկամուտների կոմիտեի նախագահի 347-37 հանձնարարի հիման վրա Brand Leader ընկերությունում սկսվել է համալիր հարկային ստուգում։ Ստուգումը տևել է 90 աշխատանքային օր եւ ավարտվել է 04/11/2021 թվականին։ Ստուգմամբ առաջադրվել է 621 միլիոն դրամի չափով հարկային լրացուցիչ պարտավորություն եւ կարգը այսպիսին է. պետական եկամուտների կոմիտեն ակտի նախագիծ ուղարկում է ընկերությանը, ընկերությունը ներկայացնում է առարկություն, այնուհետև դրա հիման վրա կազմվում է ակտը։ Նախագծի դեմ ընկերությունը
առարկություն է ներկայացրել 0-12-2021 թվականին եւ 0-12-21 թվականին, այսինքն նույն օրը առանց որևէ ձև քննարկելու, առանց առարկությունը հաշվի առնելու, այսինքն բիզնեսին արհամարելով, պետական եկամուտների կոմիտեն ուղարկել է ակտը այն նույն բովանդակությամբ, ինչ բովանդակությամբ, որ ակտի նախագիծն էր։ Սակայն պետք է ցավով արձանագրենք, որ առարկության մեջ այնպիսի մանրամասն եւ նույնիսկ տգետներին հասկանալի լեզվով էր բացատրված, որ պետք է հաշվի առնեին եւ ակտը չկազմեին այն նույն բովանդակությամբ, ինչ բովանդակությամբ, որ կազմել էին նախագիծը, բայց չգիտես ինչու ՊԵԿ-ը հաշվի չի առել։ Գումարած եւս մեկ հանգամանք, ակտի նախագծի դեմ առարկությունը ընկերությունը ուղարկել է նաեւ ՊԵԿ նախագահին։ ՊԵԿ նախագահը այդ նույն օրը մակագրել է այն բաժնին, որի գործողությունները բողոքարկվում են։ Սա սովետից մնացած ուրեմն անտարբեր եւ անպատասխանատու աշխատանքի մասին է խոսում պետական եկամուտների կոմիտեի, որ համակարգի ղեկավարին ներկայացնում են առարկություն մի ստորաբաժանման անբարեխիղճ աշխատանքի մասին, ՊԵԿ նախագահը մակագրում է այդ առարկությունը այդ նույն աշխատակազմին, այսինքն ակտը կազմող աշխատակազմ ամեն ինչ պետք է աներ իր կողմից, այսպես ասած, ներկայացած գործողությունները ամեն կերպ որպես ճիշտ ներկայացնելու համար։ Ստուգման ակտի չհիմնավորվածությանն եմ ցանկանում անդրադառնամ։ Ուրեմն ինչպես արդեն նշեցինք, 90 աշխատանքային օր ընկերությունում իրականացվել է ստուգում, որի որևէ խախտում չի հայտնաբերվել։ Ստուգման այսպես ասած ավարտի նախօրեին, հոկտեմբերի 29-ին, ընկերության ներկայացուցիչների հետ հանդիպում է կազմակերպել պետական եկամուտների կոմիտեն, այսինքն ստուգող տեսուչները, որով բանավոր հայտնել են ընկերությանը, որ 726 միլիոն դրամ ավել ցույց տված ծախս ունի ընկերությունը, սա նշանակում է, որ պետք է լրացուցիչ առաջադրեն 130 միլիոն դրամ հարկային պարտավորություն։ Ընկերության կողմից մեկ աշխատանքային օրվա ընթացքում նշվածի մասին տրվել է բացատրություն եւ բանավոր եւ էլեկտրոնային փոստի միջոցով ուղարկվել են այն ծախսերը, որոնք որ պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցները հաշվի չէին առել, ինչպես նաեւ կազմակերպվել է նրանց համար, այսպես ասած, փոքրիկ վերապատրաստման սեմինար, որպեսզի բացատրեն եւ իրավական ակտերի կիրառման կարգը եւ հաշվապահական հաշվառման փաստաթղթերի ճանաչելիությունը։ Ուրեմն մեր կարծիքով խախտում չբացահայտելուց ներսրտվել են տեսուչները եւ որոշել են կիրառեն հարկային օրենսգրքի 351 հոդվածը, ինչը ասում են, այսինքն ըստ տեսուչների ընկերության կողմից ներկայացված տվյալները արժանահավատ չէին։ 351 հոդվածը ինչ է իրանից ենթադրում։ Համարի հարկային ստուգումների ընթացքում հարկային մարմինն անուղղակի եղանակով իրականացնում է հարկ վճարողի հարկման բազաների եւ հարկային պարտավորությունների գնահատում, հետեւյալ հիմքերից որևէ մեկի առկայության դեպքում։ Կարդում եմ հիմքերը։ Օրենսդրությամբ սահմանված կարգով հաշվապահական հաշվառման կամ հարկային պարտավորությունին առնչվող հաշվառման բացակայություն, հաջորդ կետը հարկային պարտավորությունների հաշվարկման համար սահմանված տեղեկությունների կամ փաստաթղթերի չներկայացում։ Ուրեմն ելնելով 351 հոդվածի բացատրությունից հայտնում է, որ ընկերությունը հաշվապահական հաշվառումը վարում է Ադինես 8-3 ծրագրով, որը այս պահի դրությամբ համարվում է Հայաստանում գործող ծրագրերից ամենաէֆեկտիվ ծրագիրը եւ որից ավելի մանրամասն հաշվառում որևէ ծրագիր հնարավորություն չի ընձեռում։ Եվ բացի դա հաշվապահական փաստաթղթերն ամբողջությամբ ներկայացվել են ստուգող տեսուչներին, իսկ տեսուչները, այսպես ասած, ընդունում են այն փաստը, որ եւ հաշվապահական հաշվառումը վարվել է 1C8-3 ծրագրով եւ ֆայլի պատճենը ներկայացվել է իրենց եւ իրենց ներկայացվել է հաշվապահական հաշվառման ամբողջ փաստաթղթերը, բայց չգիտես ինչու տեսուչները որոշել են, որ պետք է կիրառեն 351 հոդվածը։ Բացի դա նաեւ ակտով արձանագրել են, որ կազմակերպությունը չի ներկայացրել վաճառքի մատյանները, սա ուրեմն ցնորմունք է, այսպես ասած, չեմ հասկանում ինչ են գրել եւ խմել, որ այդպիսի արտահայտություն են ակտի մեջ արձանագրել, որովհետև որևէ իրավական ակտով վաճառքի մատյան գաղափար գոյություն չունի։ Եվ հարց եմ ուղղում պետական եկամուտների կոմիտեի աշխատակազմին, ինչ տեսք է ունենում այդ մատյանը։ Մի հատ որ տեսքը դուք պատկերացնեք, նոր արդեն հարկատուներին կարող եք ներկայացնել ձեր պահանջները։
351 հոդվածով, ինչպես արդեն նշեցի, անուղղակի եղանակով հարկի հաշվարկը ենթադրում է 20% մաքուր շահույթի առկայություն, որից հաշվարկվում է տուժ տուգանք, այսինքն այդ 621 միլիոն դրամ պարտավորությունը, որը առաջադրված է ընկերությանը։ Կազմակերպության 2019 եւ 20 թվականների հասույթը, այսինքն ստուգվող ժամանակահատվածի ընթացքում հասույթը կազմել է 9 միլիարդ 289 միլիոն դրամ, որի 25%-ը կազմի 2.3 միլիարդ դրամ։ Կազմակերպությունը ունի վարկային բեռ այս պահի դրությամբ 1.4 միլիարդ դրամի չափով եւ եթե շարժվում ենք տեսուչների տրամաբանությամբ, ապա ինչու 2.3 միլիարդ դրամը կազմակերպությունը չի տանում վարկերը մարում եւ ավելորդ տոկոսային վճարները վճարում։ Եթե տեսուչները ունենային ուրեմն 3-րդ դասարանի աշակերտի մակարդակի մաթեմատիկայի գիտելիքներ, ապա մի քանի թիվ ընդամենը հանել գումարերով կհասկանային, որ ընկերությունը այսքան շահույթ չէր կարող ունենալ, բացատրեմ թե ինչու։ Դրամարկում բացակայում են դրամական միջոցները, դրանք բնականon գործունեության ընթացքում ձևավորված մի քանի միլիոն դրամներն են, այսպես ասած։ Ընկերությունը չունի տրված փոխառություններ, հետևաբար գումարը չկա, բայց ըստ հարկային մարմինների շահույթը առկա է։ Եվ սա հիմնավորումն է այն բանի, որ եթե չկա գումար, եթե որևէ կերպ կազմակերպությունից չի արտահոսել այդ գումարը, ապա տեսուչների, այսպես ասած, ակտը սնանկ է։ Ինչ ենք եզրահանգում այս ամեն ինչից, որ ակտը կազմվել է կոպիտ խախտումներով, առաջադրվել է ընկերությանը անհիմն հարկային պարտավորություն։ Ըստ փուլերի պատրաստվում է կազմակերպությունը ուրեմն գնալ, առաջինը բողոքարկվել է, այո, կազմակերպությունը առաջինը առարկություններ ներկայացել արդեն նշեցի դրա վերաբերյալ, հաջորդ քայլը լինելու է պետական եկամուտների կոմիտեի գանգատարկման հանձնաժողով դիմելը, դրանից հաջորդ քայլը արդեն կլինի դատական կարգով իրավունքների պաշտպանությունը։ Նման կարգի բողոքներ ձեզ շատ է։ Նման կարգի բողոքները բազմաթիվ են։ Ուղղակի էթիկայից ելնելով քիչ չեմ դա կազմակերպության անունը հրապարակեմ։ Այստեղ միտում տեսնում եք թե ավելի շատ բյուջե լցնելու ինչ-որ բանկայերն են, թե կոնկրետ, որովհետև գիտեք ամեն իշխանություն իր ապօրինությունի թերեր չի բացառում, սա է, իսկ սա ինչպես դուք նշեցիք, շատ բավականին է, շրջանակությունը բավականին մեծ է, այնտեղ նաև չգիտեմ եկամուտները գուցե դրա համար են թիրախավորել, թե ընդհանուր միտում եք նկատում այստեղ։ Ուրեմն կարող եմ ենթադրություններ անել, չի բացառվում ոչ մի բան։ Ենթադրություններից մեկը հետևյալն է, անդրագիտությունը պետական կառավարման համակարգի եւ ստուգող հենց տեսուչների եւ մարմինների կարող է լինել միտում ինչ որ մեկի պատվերով կազմակերպությանը գնան թիրախավորված սնանկացման, որպեսզի այլ մարդ զբաղվի բիզնեսով, այո։ Հաջորդը կարող է լինել բյուջեի լցնելու անհագուր ձգտումը, սա նույնպես որպեսզի կան մարդիկ մի քանի անգամ ես այդ խոսքը բարձրացնել միանշանակ այդ ձևակերպումը հենց այս դեպքի համար է արված, որովհետև անհիմն ակտ, անհիմն հարկային պարտավորություն առաջադրել կազմակերպությանը, որը բերելու է շատ ծանր հետևանքների, որոնք են լինելու այդ հետևանքները։ Կազմակերպությունը կարող է սնանկանալ, որովհետև այդքան մեծ, այսպես ասած, հարկային բեռը հնարավոր չի ուղղակի սպասարկել։ Կարող է շատ ավելի կոնկրետ, այսինքն դա կարող է տանել սնանկացնող։ Այո, իսկ հաջորդ իսկ լավագույն ելքի դեպքում, այսինքն դատական եղանակով իրավունքները վերականգնվելու դեպքում կազմակերպության ստիպում են կազմակերպություններին, որպեսզի ամեն դեպքում գործեն ստվերային դաշտում, այսինքն թաքցնեն նախորոք մի բան, որպեսզի գան տեսուչները, եւ այստեղ առաջանում է կոռուպցիոն ռիսկ, այսինքն մի բան տրամադրեն ստուգող մարդկանց, մի բան վճարեն պետական բյուջե, մի բան էլ կազմակերպությունը շահի։ Այսինքն խանգարում է այս վարկագիծը սպիտակ դաշտում աշխատելուն եւ ազնիվ հարկատու լինելուն։ Հիմա չի կարելի համատել նախկին տարիների հետ, չէ՞, ստուգումները շատ քիչ են։ Պատասխանատու կերպով հայտարարում եմ, նույնիսկ նախկինում գոյություն չուներ այսպիսի անբարեխիղճ վերաբերմունք բիզնեսի հարկատուների հանդեպ եւ այսպիսի չհիմնավորված ակտեր նախկինում չէին լինում։ Նախկինում էլ միշտ է եղել հարկային մարմին, միշտ է տերորի ենթարկել բիզնեսին։ Եվ հարկային մարմինը բավականին հեռու է այն գաղափարից, որ բիզնեսմենը, բիզնեսը արժեք ստեղծողն է եւ Հայաստանի Հանրապետության բյուջեն սնող զարկերակը, եւ որից իրենք չաշխատելու եւ իրենց տգիտության համար ստանում են աշխատավարձ,
բայց չգիտես ինչու հարցակում են գործում անդադ բիզնեսի վրա։ Դեպքերը բավականին շատ են, Այսինքն չի բացառում օրինակ գիտության հետևաբար։ Չի բացառում, իհարկե չի բացառում։ Մենք կարող ենք ենթադրություններ անել, նորից եմ կրկնում, որ այսինքն ինչ կոմպոնենտներ կարող են այս ելքի վրա ազդեցություն թողածնել, դրանցից մեկը նրանց տգիտությունն է, դրանցից մեկը ՊԵԿ-ի կառավարման մոդելն է, այսպես ասած։ Օրինակ գիտեք ինչ է տեղի ունենում պետական եկամուտների կոմիտեում։ Երբ որ արդեն հանձնարարագիրը արձակվում է եւ պետքա գնա ստուգում իրականացնելու կազմակերպություններում, նրանց նախապես շրջանառությունից ելնելով ինչ որ տոկոսով որոշում են թիվ, ասում են այսքան ակտ կբերեք, այսինքն նախապես տեսուչներին հրահանգավորված։ Ասում են գնացեք բերեք ենթադրենք 20 միլիոն դրամի ակտ։ Եթե 20 միլիոն դրամի չեն հասնում, ապա այդ տեսուչները նկատողություն են ստանում։ Պրեմիաներից զրկվում են եւ այլ պատժամիջոցների են ենթարկվում։ Եթե գերակատարում են, մի հատ էլ ճակատները պատճում են, ասում են ապրեք կարողացաք դուք այնքան անմարդկային վերաբերմունք ցուցաբերել բիզնեսի հանդեպ, որ կարողացաք մեր նախադասած թվից ավել գումար բերել։ Միջելեսնելու ճանապարհ են ընտրում, բայց ես նորից հասա, կամ չգիտեմ դիտարկում, որ ավելի շատ այնպեսի միտում են նկատվում, որ կայացած այսպիսի կազմակերպությունը կազմակերպություն, որտեղ նման գումարի տակից Եթե լավագույն ցանկության դեպքում է դուրս գաս, նշանակում է ինչ-որ հատը սնանկացման, չէ՞։ Դուք այո, հարցը քանի որ տարակ դեպի հետևանքին, հետևանքը լինելու է եւ կազմակերպության համար եւ Հայաստանի Հանրապետության համար ծանր հետևանք։ Ուրեմն կազմակերպությունը, այսպես ասած, կսնանկանա, այդքան մարդ 323 մարդ կդառնա գործազուրկ։ Կազմակերպությունը չի կարողանա հետագա վարկերը սպասարկել, ասեցինք արդեն ունի 1.4 միլիարդ վարկային բեռ։ Սրանից արդեն բանկերի մոտ կառաջանան շատ բուրջ ֆինանսական խնդիրներ։ Այնուհետև բանկերը կսկսեն արդեն բիզնեսի վարկավորումը, որ այս պահին էլ բարվոք վիճակում չի գտնում եւ բիզնեսը կարելի ասել տանջանքով է կարողանում վարկ ստանալ զարգացման կամ բնականon գործունեության ապահովման համար։ Հիմա բանկերը եթե ավելի խստացրեցին պայմանները կամ ռիսկայնությունը շատ ավելի մանրակրկիտ սկսեցին ուսումնասիրել, կնշանակի, որ բիզնեսի ընդհանուր Հայաստանի բիզնեսի զարգացման ուղղակիորեն խոչընդոտում են։ Հաջորդ Հայաստանը գաղտնիք չի, որ չունի տնտեսական դիվանագիտություն։ Մենք չունենք առևտրային կցորդներ տարբեր երկրներում։ Մեր էկոնոմիկայի նախարարությունը ամեն ինչով զբաղվում է բացի էկոնոմիկայով եւ նրանց փոխարեն, նորից եմ կրկնում, բիզնեսի վճարած հարկերից չաշխատելու համար վարձատրվող նախարարի եւ աշխատակազմի փոխարեն բիզնեսն է ստեղծում այդ տնտեսական դիվանագիտություն ասված, այսինքն կապեր արտասահմանյան գործընկերների հետ եւ նրանց կամ խորհուրդ է տալիս ներդրում կատարել Հայաստանի Հանրապետությունում կամ ոչ։ Եվ եթե տեղական բիզնեսին այսպես տերորեն ենթարկում, բնականաբար բիզնեսի սեփականատերը կամ ղեկավարը որևէ արտասահմանյան գործընկերոջ չի կարող խորհուրդ տալ ներդրում կատարել Հայաստանում, որովհետեւ ինքը իր շահերը չի կարողանում պաշտպանել, որ մնաց մի հատ էլ մարդ ներգրավի եւ նրա շահերը պաշտպանի։ Եվ դուք արդեն ականատեսն եք լինում վիճակագրական տվյալների, որ Հայաստանում բացակայում են ներդրումները եւ արտասահմանյան եւ տեղական ներդրումները, սրանք հետևանք են այսպիսի տերորների նաեւ։ Իհարկե պատճառները շատ են, բայց պատճառներից ամենակարևորներից մեկն էլ հարկային տերորն է։ Հայաստան ներդրումային գրավչությանը, որ մեծ վնաս է հասցում, սրա մասին փաստորեն ասեցինք, ՊԵԿ-ը ուրեմն կառավարման մոդելից մի քիչ էլ ասեմ, ինչի համար ենք ունենում այսպիսի բաներ, իսատ թողեցի։ Ուրեմն դեպքեր են լինում, երբ որ բաժնի պետը հրավիրում է աշխատակազմին եւ ասում է գնացեք յուրաքանչյուր ամիս, եթե չբերեցիք 5 հատ ՀԴՄ-ի ակտ, յուրաքանչյուր տեսուչ ամբողջ բաժինը զրկվում է հավելավճար ստանալու իրավունքից։ Եվ շատ դեպքերում լսած կլինեք, որ տեսուչները մտնում են առևտուր իրականացնելու, երբ որ ՀԴՄ-ի չեկը այդքան կառավարության համար երանելի չեք, երբ որ տպագրվում եւ տրամադրվում է, դրանից հետո տեսուչները որոշակի, իհարկե ոչ բոլորին նա խոսքս վերաբերվում, մեջտեղ կան անբարեղիկ եւ տգետներ, կան նաեւ բավականին գրագետ եւ ճանապարհ անցած փորձառու մարդիկ։ Ուրեմն անմարդկային վերաբերմունք են ցուցաբերում եւ գալիս են հերթի ժամանակ, ասում են՝ բայ կներեք, մոռացել եմ վերցնեմ լուցկին կամ մոռացել եմ վերցնեմ մաստակը, եւ երբ որ այդ ամբողջ հերթի մեջ որպեսզի կացամ փակել, բացելու ահագին խնդիրներ են առաջանում, այսինքն գործնականում էլ հնարավոր չի լինում այդ ժամանակ չեկը խփել, միանգամից արդեն տուգանքը արձանագրում են։ Այս վարկագիծը գալիս է ուրեմն ՊԵԿ կառավարման մոդելից, որտեղ չկա պատասխանատվության ստանձնում, սկսած ամենավերին պաշտոնյայից մինչև
ուրեմն ստորին օղակներ։ Պետք նախագահ պատասխանատվությունը գցում է տեղակալների վրա, տեղակալները գցում են վարչության պետերի վրա, վարչության պետերը գցում են բաժնի պետերի վրա, բաժնի պետերը տեսուչների վրա։ Իսկ տեսուչները շատ դեպքերում այսպես են մտածում, դե ավելի լավ է չհիմնավորված մեծ ակտ դրել տանել, քան թե գնալ ասել չեք կարողանում որևէ բան արձանագրենք եւ այս դեպքում էլ թիրախավորվում են, որ կարող է պատահի դուք գործարքի եք գնացել հարկատուների հետ եւ սկսում են արդեն նրանց վրա աշխատել։ Ինչ ենք մենք առաջարկում։ Առաջարկում ենք ուրեմն պետքի իրենց կարծիքով լավագույն մասնագետների թիմ ձևավորել, ում որ կհամարեն իրենք այդ համակարգի լավագույն մասնագետների եւ գալ այս հարցի շուրջ հրապարակային բանավեճի եւ ես խոսք եմ տալիս, որ նրանց հիմնավորենք իրենց արտիքի, այսպես ասած, մերկությունը։ Ինչպես նաև անհրաժեշտ է ծառայողական քննություն սկսել ստուգող տեսուչների եւ բաժնի պետի նկատմամբ ու համակարգը մաքրել անգրագետ կադրերից։ Դա հրապարակային բանավեճի է, հա, պատրաստել։ Այո, պատրաստ են պետի ամբողջ անձնակազմի հետ եւ պատրաստ ենք նրանց հրապարակային օրերը հիմնավորելու, որ իրենք սխալ են գործել։ Շատ լավ, դա մեկ եւ նորից ուզում եմ ասել, թե ինչ եք պատրաստվում անել, դուք ասացիք, որ մենք արդեն հասել ենք հաջորդ քայլին, հաջորդը կլինի 2 օրվա ընթացքում բողոք գանգատ ներկայացնել պետեկամուտների կոմիտեի գանգատարկման հանձնաժողով, եթե այդ փուլում ընկերությունը հաջողություն կգրանցի, այդ ժամանակ կհամարենք ավարտված ամեն ինչ։ Եթե ոչ, դրանից հետո կանցնենք արդեն դատական եղանակով ընկերության շահերի պաշտպանության, այսինքն կդիմենք վարչական դատարան ու ըստ արդեն գործը, այսպես ասած, հաղթելուց է կապված, թե որ փուլում ավարտին կհասնենք։ Շատ լավ, նորից երկու խոսք խնդրի տնօրենին, որ ընկերությունն է, ինչ տուգանքի մասին է խոսքը, ինչ տուգան, երկու խոսքով ասենք ու ավարտենք։ Եվս մեկ անգամ Brand Freezer ՀԾՍՊ-ի մասին է խոսքը, ընկերությունը զբաղվում է մանրամեծածախ առևտրով եւ ներմուծմամբ, հարկային 6 ամիս ստուգման արդյունքում անհիմն առաջադրվել է շուրջ 621 միլիոն ՀՀ դրամ լրացուցիչ պարտավորություն մեր ընկերությանը, որը իրականում ոչ մի կերպ հիմնավորված չէ։ Մանրամասները արդեն իսկ ինչպես ներկայացրեցինք։ Շնորհակալություն, առաջիկայում դերես հարցերով կարող եք նորից անդրադառնալ։ Շնորհակալություն։